Ուրեմն ՀՄԵԿ-ը օֆիցիալ հաստատեց, որ ինքը ուրեմն ռուսական գործակալական ցանց է, ուղակի ռուսական գործակալական ցանց է, ուրեմն հրավիրվել է ամերիկյան հայտնի ուրեմն տնտեսագետ, որը շուտվանից համարվում է մարգինալ Միացյալ Նահանգներում, ընդ որում շատ այսպես հակասական կերպար է, եւ ես իմ փոքրիկ հետաքննությունը դες կներկայացնեմ, հրավիրվել է Ջեֆրի Սաքսը, որը իրոք ուրեմն հայտնի ճանաչված է, բայց կներկայացնեմ վերջին մի քանի տարվա իր գործունեությունը եւ ամերիկյան ուրեմն հեղինակավոր պարբերականների, ուրեմն վերլուծաբանների ինստիտուտների գնահատականը, ուրեմն Ջեֆրի Սաքսի մասին։ Հատկապես վերջին 4-5 տարում, Ջեֆրի Սաքսը համարվում է ռուսական գործակալ եւ ռուս-չինական գործակալ, եւ այդ մարդուն հրավիրել են, եւ ես արդեն մոտավորապես հասկացա ու միջոցով դա եղել, եւ կներկայացնեմ իր ասածը եւ իրականությունը, եւ կլինի սա լրջագույն բացահայտում, թե ով է նա իրականում եւ ինչ գործունեություն է ծավալել եւ ում են իրենք հրավիրել ՀՄԵԿ-ի եթեր, ներկայացնելով որպես աշխարհահռչակ տնտեսագետ։ Ուրեմն լավ, այդ մասին ըստ հերթով կանդրադառնանք։ Հիմա սկսենք ուրեմն առաջի հենց լուրից, շատ կարևոր, Թրամփը նշանակել է մի մարդ, ով որ ծառայել է թուրքական զինված ուժերում։ Նրա անունը Մեհմեդ Չենգիզ Օս։ Ինչով է հայտնի Մեհմեդ Չենգիզ Օսը։ Ուրեմն նա իրականում մեծացել է ուրեմն Միացյալ Նահանգներում, Դելավերի Ուիլմինգթոն քաղաքում, բայց ուրեմն քանի որ ինքը այնպես էսպես հոգով թուրք է եւ իրենք ընտանիքով թուրք են իրենց զգում, թուրք էմիգրանտների ուրեմն տղա է, ուրեմն ինքը գնացել է թուրքական քաղաքացիություն է ստացել, եւ որպեսզի այդ թուրքական քաղաքացիությունը պահի, նաեւ գնացել մասնակցել է ուրեմն թուրքական զինված ուժերին 60-օրյա պարտադիր հավաքին ռազմական թուրքական բանակում, որպիսի կարողանա պահի այդ քաղաքացիությունը։ Նա համարվում է երկքաղաքացի Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի քաղաքացի, շատ հայտնի բժիշկ է, ավարտել է շատ հեղինակավոր համալսարաններ, ուրեմն եւ 2000-ականների սկզբից վարել է, ուրեմն 9-ից է, այսինքն այսպես սկսել է հերոստատեսային կարիերան 3-4 թվականից, 2009-ից 18-22-ը, եթե չեմ սխալվում, կները եթե թվերը մի քիչ խառնում եմ, ուրեմն ունեցել է հայտնի, շատ հայտնի հերոստատեսային շոուն, որի ժամանակ 16 թվականին իրեն այցելել է Թրամփը, որից հետո աստիճանաբար իր հայացքները սկսել են փոխվել, իսկ 22 թվականին որոշել է սկսել քաղաքական կարիերան, դառնալ պատգամավոր հանրապետական կուսակցության կողմից։ Ուրեմն իր շոուն նաև մրցանակ է ստացել, շատ հեղինակավոր կոչվում է շոուն, դա կոչվել է «Ովքեր որ հետաքրում են», կարող եք այսպես վստահ եմ կլինի համացանցում, ուրեմն փնտրել եւ կգտնել «The Doctor Oz Show», դենս է կոչվել ուրեմն այդ շոուն, եւ հիմա նա համալրում է Թրամփի կառավարությունը։ Ինչով է կարևոր սա մեզ համար։ Բնականաբար այս նշանակումը չի կարող լինել պատահական, այն էլ երկխաղացու։ Բնականաբար սա կոմպլիմենտ էր Էրդողանին, եւ ոչ որ որը մեկը կասկածում է, ես խորտկտամ չկասկածել, եւ բնականաբար Մեհմեդ Օզը լինելու է, այսպես ասած, որոշակի կապող օղակ։ Ուրեմն ընդ որում շատ ավելի վատ, որ լինելու է գախտնի կապող օղակ Էրդողանի եւ Թրամփի միջեւ, որտեւ պարզ է չէ, որ Էրդողանը այդ շանսը բաց չի թողնի։ Բնականաբար հասկանալի է, որ շուտվանից թուրքական գաղտնի ծառայությունները աշխատել են Օզի հետ, որտեղ նա թուրք է, իրեն իդենտիֆիկացնում է որպես թուրք, գնացել ծառայել է թուրքական բանակում, պարզա, որ այսպիսի բաներ պատահական չեն լինում։ Սա միամտություն կլներ մտածելու, որ Ամերիկայի պես պետությունը, որ 19 գաղտնի ծառայություն ունի, այսպիսի ուրեմն անիմաստ որոշում է կայացվել։ Հիմա ի՞նչ հետևություն պետք է անենք մենք սրանից։ Ի՞նչ հետևություն ենք անում մենք։ Ուրեմն մենք պետք է հասկանանք մի պարզ ճշմարտություն։ Այդ հիմա ես նայում եմ մեր մամուլը, չգիտեմ, Թուլսի Գաբբարդը հայամետ, Մարկո Ռուբիոին հայամետ, կոնկրետ չկա։ Ես երկու օր ուզում հասկանամ, ես համենապես որևէ հեղինակավոր բանի մեջ չգիտա, կարողակա ես չեմ տեսի ինչ որ միտեղ, բայց մի քանի տեղ նայեցի եւ չնկատեցի այդ լուրը, չէ, ասում էին, չգիտեմ, տեսեք ով է նշանակվում հայամետ, այնա եղել է Արցախում, սա թուրք է հենց, դուք ունեք հայ, դուք ունեք հայ, Հայաստանի քաղաքացի, երկխաղաքացի, Թրամփի կաբինետում ոչ։
եւ Փաշինյանի խնդիրը ուրեմն բարձրանում է եւ ես վստահ եմ որ իրենք հիմա պանիկայի մեջ են չասեմ ունեմ տեղեկություններ ասում վստահ եմ որ ունեն իրենք պանիկայի մեջ են լինելու բնականաբար որովհետեւ վստահաբար ես ասում եմ իրենք շատ էին սպասում Թրամփին բայց իրենք չեն հասկանում ինչ ա ուզում Թրամփը եւ իրականում ինչ ա անելու Թրամփը իրանց դա հասու չի եւ մենք հեսա շատ կարեւոր բան եմ ձեզ ասելու երբ որ անդրադառնանք Ջեֆրի Սաքսին, տնտեսագետին իրենց ասած աշխարհը հրճակ։ Այդտեղ դուք մի հետարքիր դրվակ կտեսնեք։ Եվ ես ես կասեմ ինչու Ռուսաստանի եւ Չինաստանի շահերը սպասարկող Ջեֆրի Սաքսը չի սատարել Թրամփին։ Այստեղ է շատ կարևոր դրվակ կա որ հասկանանք գլոբալ ինչա կատարվում։ Հիմա, այս իմաստով մենք պետք է հասկանանք մեր քայլերը, որ Թրամփը զանգում է Փաշինյանին։ Ես վստահ եմ, Թրամփը շատ կոնկրետ պայմաններ է դնելու։ Հիշեք 18 թվականին ուղարկեց Բոլտոնին առաջարկեց զենք, որտեվ ամերիկյան հետախուզությունը 18 թվականին գիտեր, որ Ադրբեջանը ցանկացած պայի հարձակվելա, իրենք արդեն ունեին։ Փաշինյանին առաջարկվելա հստակ կողմնորոշվել, Փաշինյանը չի կողմնորոշվել, մերժելա, ընտրելա Պուտինին։ Երկրորդ անգամ մենք արդեն զիջելու բան չունենք, միջանցքնա լինելու օրակարգում։ Իսկ մենք ներքևում կտեսնենք, որ Թուրքիան հստակ ակնարկում է միջանցքի համար։ Շատերը իհարկե փորձում են դա այլ կերպ մեկնաբանել, հեսա ես կբացատրեմ։ Փորձում են հույս տալ, այ տեսեք Թուրքիան ասեց, որ Իրանով էլ կարող է Ադրբեջանը։ Ոչ, հեսա ես կբացատրեմ, թե ինչ է ակնարկում Թուրքիան իրական։ Եվ այս իմաստով բնականաբար Ադրբեջանը հետաքրքրես կտեսնենք արդեն զորավարություն են անում, կտեսնենք Ալիևի վերջախոժակը բացվելու է, որտեղ իրենք արդեն ներկայացիչ ունեն Թրամփի կաբինետում։ Իհարկե այստեղ հարց է, թե որքանով Թուրքիայի Ռուսաստանի շահերը կհամանգեն, որ եւիչ կստանան, բայց այն որ հարցը հետեւյալն է լինում, ու մազդեցյան տակ կլինի այդ ճանապարհն ու միջանցքը։ Կարող է թուրքերը համոզեն, որ դարպես իրենք ու ադրբեջանցիները վերահսկեն։ Սա կարևոր հանգամանք է, որբիսի սա տեղի չունենա, Փաշինյանը պետքա կողմնորոշվի։ Հստակ, հստակ, անկախ բոլոր դժվարություններից պետքա Թրամփին առաջարկի ամեն ինչ, որ ես եմ քո հիմնական դաշնակիցը այս տարածաշրջանում, միանշանակ։ Հակառակ դեպքում Թրամփը գնալու է առևտրի եւ ոնց որ 18 թվականին չմերժեցին, աչքերը փակեց 20 թվականի պատերազմի վրա, Աստված մի արասեն նույն բանը հիմա կարող է կրկնվել։ Եվ մենք էլ չենք ունենալու շանս, մենք էլ զիջելու բան չունենք։ Ինչ է անում փոխարենը Փաշինյանը։ Փաշինյանը Թրամփի ինտերվյուից հետո ոգևորված առաջակաշում Ադրբեջանի հետ ռազմավարական գործակ կնքելու բանը, որը ես ձեզ ասեցի, սա մի խայտառակություն է, ես այդ մասին փոքրիկ անդրադարձել եմ նախորդ եթերներում, բայց սա տոտալ խայտառակություն է ռազմավարական գործակ Ադրբեջանի հետ, ու մենք կտեսնենք Ադրբեջանը դրան ոնց է պատասխանում իրականում։ Ոչ երաշխավոր ունի ռազմավարական գործակը։ Այսինքն, ինչ ասա նշանակում։ Թրամփի գալը փորձում էր վաճառել հիմա էլ Ալիևի վրա։ Ինքը շատ լավ գիտի ինչ է պահանջելու Թրամփը։ Եվ որբիսի, այսպես ասում, այ եթե մենք հիմա գործարկի չգնանք, մենք ես կկողմնորոշվեմ դեպի Թրամփը։ Իհարկե նա չի պատրաստում կողմնորոշվել, որտեվ արխիվում ընտրություններ են, կողմնորոշումը լինելու է դժվար, ծանր, տնտեսական որոշ հետևանքներով, իհարկե որոշ ժամանակ, բայց գլոբալ մենք հիմա ներքևում եկա տեսնենք, թե ինչ վիճակում է նոր տվյալներ են եկել, նոր նախարարի օրոք Պապոյանի, որ ասում եմ մենք Աջեմոգլուից հասել ենք Պապոյան վիճակի։ Դուք կտեսնեք, թե ինչ է կատարվում հայ-ամերիկյան առևտրում եւ իրավիճակը ողբերգական է ուղակի։ Ռուսաստանի 16 միլիարդ են չէ հասցրում։ Ամերիկայի նվազելա եւ մենք այդ մասին